Ապակյա Արամը հայերեն թարգմանված գրքի հեղինակը գերմանացի մանկագիր Մանֆրեդ Թայզենն է։ Նա ապատանի և շրջակա միջավայրը խորագրով ստեղծագործական մրցույթ նախագծի շրջանակում վարպետության դաս է անցկացրել հայ գրողների հետ։ Գրքում ամփոփված են հեղինակի հայաստանյան այցի տպավորությունները։ Ապակյա Արամը հայերեն թարգմանությամբ արդեն պատանի ընթերցողի սեղանին է։ Պատմվածքի գլխավոր հերոսը հրաշամանուկ Արամն է, որը կարծում է, թե ինքն ապակուց է և պարբերաբար բախումներ է ունենում շրջապատող աշխարհի հետ։ Երորյա վարպետության դասի երկրորդ փուլը նվիրված էր մանկապատանեկան գրքի նկարազարդմանը։ Այն վարեց բելգիացի հայտնի նկարազարդող Կլաաս Վերպլանկը։ Նկարիչը մանկապատանեկան գրքերի նկարազարդման 25 տարվա փորձ ունի։ Վերջին 4 տարին դասավանդում է Բելգիայի Թագավորական Ակադեմիայում։ It's not only about drawing and learning a technique of drawing. Կարևորը միայն նկարելը եւ նկարազարդելու տեխնիկային տիրապետելը չէ։ Մանկապատանեկան գրքերի մեջ ամենակարևոր բանն իմ կարծիքով էմոցիաների, զգացմունքների ճիշտ արտահայտումն է։ Կարևոր է ոչ միայն այն, թե դու ինչ ես տեսնում գիրքն ընթերցելիս, այլ այն, թե դու ինչ ես տեսնում փակ աչքերով։ ՆԱՍԱ-ից ստացված վերջին տեղեկությունների համաձայն մոտ ապագայում սպասվում է աստղանավի ժամանում ուրարտու գալակտիկայում գտնվող վան էքզո երկրից։ Այս նորությունը ստանալուց հետո այլմոլորակային քաղաքակրթությունների թեմայով հրապուրված Նոյը ընկերների հետ որոշում է պարզել աստղանավի ժամանման շարժառիթը։ Նոյը Կարինե Աշուղյանի երկրի կանաչ ժամից 7 օր առաջ պատմվածքի հերոսն է։ Գիտաֆանտաստիկ գրականության լեզվով հեղինակն անդրադարձել է երկիր մոլորակի բնապահպանությանը, մեր հասարակության մեջ տեղի ունեցող անարդարություններին։ Պետք է, որ հետաքրքրի պատանիներին, կարծում եմ, և կդրթի ոչ միայն կհավանեն, հույս ունեմ, որ կդրթի իրենց կարդալու, նոր բաներ կարդալու, այդ թեմայով, չգիտեմ, համենայն դեպս տեղասպնդում էր, որ դա միակ թեման է, որը կհետաքրքրի իր հասակակից երեխաներին, բոլորը անվերապահորեն կուզեն կարդալ։ Երբ մարդ կորցնում է ամոթի գույնը, կորցնում է ամեն ինչ։ Պատանի հերոսը սիրտը զոհաբերում է վհուկին, որպեսի վերականգնի ամոթի գույնը, որը կորցրել է մարդկությունը։ Սա է Էլֆիկ Զոհրաբյանի ամոթի գույնը պատմվածքի հիմնական ասելիքը։ Պետք է կարողանաս մանկապես նայել աշխարհին, բայց այդ պարզության մեջ պետք է լինի շատ խորություն, բազմաշերտ պետք է լինի այդ խոսքը, չպետք է ճակատային խրատաբանություն լինի։ Ես շատ կարևորում եմ գաղափարական բովանդակությանը, բայց այդ ամեն ինչը պետք է արվի թեթև, հետաքրքիր։ Պատանեկան գրականությունը մեզանում մղված է երկրորդ պլան, ցավով նշում են հեղինակները։ Մինչդեռ սա մարդու ձևավորման կարևոր փուլ է։ Աշխարհում մանկապատանեկան գրականությունը շահեկան բիզնես է համարվում։ Մինչդեռ Հայաստանում գրահրատարակչության զարգացման միտումները տարբերվում են համաշխարհայինից։ Կարծում են նախաձեռնողները, ընդգծելով, որ 7 գույնը տեսակով ու բովանդակությամբ առաջին գիրքն է, որի հերոսը պատանին է։ Գուցե թե այս պիսով, այս գրքի միջոցով, այս պատմվածքներով մենք մեր գրողներին ուղղորդում ենք մոտենալու ընթերցողին, որպես հերոս տեսնելով պատանուն և բարձրացնելու պատանու առջև ամեն օր, ամեն պահի բարձրացող հարցերը և փնտրելու պատասխաններ ընթերցողի պատանու հետ միասին։ Կարծում եմ, այստեղ մեր բոլոր 7 հեղինակներն էլ կշարունակեն պատանիների համար գրել։ Ես օրինակ միշտ ավելի փոքր տարիքի երեխաների համար եմ գրում, հեքիաթները միշտ գրում, բայց շատ սիրեցի պատանիների աշխարհն էլ մտա ինձ համար, բացահայտեցի և կարծում եմ կշարունակեմ, շատ լավ զգացի ինձ այդ տարիքում նույնպես։ 7 գույն պատկերազարդ ժողովածուի հեղինակները գոհ են ստացված արդյունքից։ Edit Print-ը միանալով ծրագրին գիրքն ինքնարժեքով է տպագրել 2000 դրամ արժողությամբ։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Ազդագիր։